Ես չեմ հավատում, որ Հերլին կարար ինձ դավաճաներ, որ կարար էս աստիճան խաբեր, ուրիշ աղջկա հետ կապի մեջ լիներ, այդքան երկար ժամանակ ու զուգահեռ իմ հետ շփվեր, հա։ Չեմ հավատում։ Ինձ ճիշտն ասա, Ֆայնա։ Հայվանը, 1000 անգամ ասեցի, ես վիճակով դուրս մի արի։ Ինչի համար եկար։ Սուս մնացեք, ամոթ ա։ Հազար ու մի մեզ ճանաչող ունենք։ Ոչ մի բան չի հետաքրքրում։ Ինչ ես ուզում մեզնից։ Ինչ ես եկել անմեղ գառան պես կանգնել։ Հեռու երկրում էլ ապրեցինք, մեկը քեզնից պրծում չկա։ Էդ դու ես իմ տղուն հասցրել այդ վիճակին։ Ես ինչ իմանամ։ Ամեն օր մարդ են առևանգում։ Ես հո բոլորից տեղյակ չեմ։ Սեմն ու Արամը իրար հետ վիճել են։ Դրանից հետո ինչ-որ տղամարդիկ են եկել ու Սեմին ուժով տարել։ Ախր ուր ես այդ տղան ջան։ Սոսին ասեցիր, որ Աննան եկել է հիվանդանոց։ Այդ Աննան ամբողջ կյանքում ինձ խանգարեց։ Ես առանց Հենրիի մի վայրկյան անգամ չեմ կարող։ Աստված չի կարող մեզ հետ այդքան դաժան վարվել։ Վերջին զանգ, այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։